Նրան տապանիջյուրն է քրիստոնյա ժողովրդավարական կուսակցության փոխնախագահ քաղաքագետ Հայկ Սուքիասյանը։ Պարոն Սուքիասյան, մեր հարցազրույցը սկսենք Երևանից ամենաշատ քննարկվող թեմայից, դա առաջին նախագահի հայտնի առաջարկն է Հայաստանի երկրորդ եւ երրորդ նախագահներին, ընդ որում առաջին նախագահը Փաստորեն Փաշինյանի վերարտադրությունը համարում է ավելի վտանգավոր, քան թուրքական ադրբեջանական հնարավոր սպառնալիքը մեր երկրի համար եւ առաջարկում է երկրորդ երրորդ նախագահներին միասնական դաշին կազմել եւ ընտրություններին մասնակցել, նաեւ լուծումներ գտնել։ Ձեր կարծիքով ի՞նչն է դրդում առաջին նախագահին անել նման առաջարկ եւ արդյոք Փաշինյանը այս ընտրություններում այդքան ուժեղ է, որ նրանք պետք է երեքով պայքարեն Փաշինյանի դեմ։ Առաջին նախագահը, մենք եթե այդ մարդու վարկաբանությունը իր քաղաքական կարիերայի սկզբից նայենք, նա սոփեստությունների վարպետ է, ֆլիրտների վարպետ է, վատագույն իմաստով իհարկե։ Ինչի համար էլ արել այդ առաջարկը, այդ առաջարկը ինքը արել է իր երկու լավագույն աշակերտներին, որտեղ են երկուսը իր աշակերտներն են, որոնք ինքը շատ վատ է զգում, որ հավանաբար իր երկու աշակերտները իրեն ընտրությունների զեղծարարության հարցում գերազանցել են, եւ իր ոխը, ենթադրում եմ, այս տարիներին իր երկու աշակերտների նկատմամբ եղել է այդ, որ իր աշակերտները իրեն քաղաքական քցոցիների պետության կյանքի այլասերման հարցում իրեն գերազանցել են, իր ոխը երկու աշակերտների նկատմամբ ենթադրում դրա մեջ էր, բայց պարզ է, որ այս առաջին նախագահը եւ իրեն հաջորդած երկու նախագահները իրենց վարկաբանության մեջ նույնական են։ Ես ենթադրում եմ, ինքը դա է հաշվի առել, որ ամեն դեպքում մենք հավանաբար նաև քաղաքական ծննդի ակունքների իմաստով իրենք նույնական են, եւ ենթադրել է, որ ճիշտ կնի այդ առաջարկը անել։ Բայց ինչու համար է արել։ Սա ես ենթադրում եմ, այս մարդիկ հերթական անգամ որոշել են տորբետահարել Հայաստանում քաղաքական կյանքը եւ քաղաքական գործընթացը նորից էլի անիմաստ ձևակերպումներով, հայրենիքի փրկություն, համազայնության կառավարություն, չիդ ինչ որ անհեթեթ բաներ, անընդհատ, որ երևույթ, որը քաղաքական կյանքի հետ կապ չունի, ընդհանրապես կապ չունի։ Այսինքն այս մարդիկ թույլ չեն տալիս, որպեսզի Հայաստանում խորհրդարանական համակարգը կայանա եւ ընդհանրապես խորհրդարանը որպես ինստիտուտ կայանա։ Խորհրդարանը աշխատում է բևեռներով՝ աջ, ձախ եւ կենտրոն, չէ՞, բայց սրանք լղոզել են, սա անընդհատ համաձայնության կառավարություն, փրկիչների կառավարություն, հիմա էլ դրել են մեկ ուրիշ անհեթեթ ձևակերպում, ազգային ուժեր, ոչ ազգային ուժեր, սա լղոզված բան է, սա Հայաստանին կյանք չի տալու։ Բայց ես ուրիշ բան էլ ասեմ, եթե երեքը միավորվեցին, իրենք ընդհանրապես կտապալվեն, եթե դրանք առանձին որևէ մեկը թեկուս սովորական շանս ունի, այս երեքի միավորումը ես ձեզ վստահեցնում եմ, որ մեր ժողովրդի մոտ կամրապնդի այն պատկերը, որ սրանք Հայաստանի հետ կապ չունեցող մարդիկ են, ինչպես երբևէ չեն ունեցել, եւ այսօր իրենց միավորումը դիտվելու է որպես միավորում ժողովրդի դեմ, բայց նաեւ Հայաստանի ապագայի եւ կյանքի դեմ, հետեւաբար իրենք ընդհանրապես կտապալվեն։ Ես կարծում եմ, օրինակ Հայաստանի համար ձեռնտու է, որ իրենք միավորվեն։ Միավորվեն, ընդհանրապես տապալվեն, եւ դա լինելու է հաստատ։ Ինչ ասեմ, երկրորդ երրորդ նախագահները պարզում է, այդ երրորդ նախագահից շատ ավելի մեծ սոփեստություններ են տիրապետում, շատ ավելի լավ գիտեն իրենց ստեղծած կյանքը։ Ինչ ասեմ, սա դե ասեմ, բայց մի բան էլ ասեմ ձեզ, էլի հիմա իհարկե շատ խոսվում է, որ պայքարը իբրև թե իրենց մեջ է եւ գործող իշխանության, այդպիսի բան չկա, դա տարածում են այդ տեսակետը, այդ պատկերը կա եթերում, այդ պատկերը, որտեղ եթերի մեծ մասը հավանաբար իրենցն է, այդ պատկերը կա դիսկուրսի մակարդակով, այդ պատկերը կա գովազներում, բայց այդ պատկերը լրիվ հակառակն է ժողովրդի տրամադրության եւ համակրանքների մեջ։ Իրենք մեր ժողովրդի պատկերացումներում գոյություն չունեն։ Եվ նաեւ ես անընդհատ բան է, չէ՞, իշխանություն եւ նախկին կյանքի հակադրություն կա,
իրենք ստեղծում են պատկեր, գործող իշխանությունը անընդհատ իրենց է պատասխանում, ստացվում է, որ սրանց մեջ է պայքար, իրականում իրենք գոյություն չունեն։ Եթե իրենք նույնիսկ ձայն տանեն, դա լինելու է առավելագույն իրենց համար 5%, որսի կարողանան ինչ-որ մի կերպ հայտնվեն։ Իրականում պայքարը լինելու է գործող իշխանության և հեղափոխության, իրական հեղափոխության աջակից ուժերի միջև։ Իրենց միջև պայքար չի լինելու։ Պայքարը լինելու է օրինակ մեր ենթադրենք քրիստոնե ժողովրդավարական կուսակցության և գործող իշխանության իրենց միջև չի լինելու, որտեղ իրենք ժողովրդի մեջ ընդհանրապես որևէ համակրանք և ընդհանրապես ժողովրդի պատկերացումներում իրենք գոյություն չունեն, բայց անընդհատ տակացվում է այս դիսկուրսը, թե մեր մեջ է, մենք ենք, այսպիսի բան չկա։ Իրենք կան եթերում, պատկերային բաներ են, բայց ոչ երբևէ իրական կյանքի հետ կապ ունեցող։ Իրենք այդպիսով չեն գիտակցում, որ ժողովրդին մղում են ընտրություններում ընտրել Փաշինյանին և այսպիսով ամրապնդում են Փաշինյանի դիրքերը։ Գիտեք ոնց է, ընդհանրապես դա կարող է տեղի ունենալ, նաև ես տեսնում եմ մի տենդենց, որ դա հարմար է նաև գործող իշխանությանը և ենթադրում եմ նաև ընտրապայքարի ժամանակ միգուցե նաև լինի հոգեբանական տերոր ժողովրդի նկատմամբ, որ եթե մենք չլինենք նախկիները կգան, այդ դեպքում պարզ է, որ ժողովուրդը նաև անցյալի հուշը իմանալով, անցյալի բեռը ունենալով և նաև պատերազմում այդ անցյալի, հիմնականում անցյալի հետևանքով պարտությունը պարտվելու վերլուծությունը ունենալով, ենթադրում եմ նետվելու է և լցնելու է գործող իշխանության օգտին։ Սա արվելու է այս հոգեբանական տերորը, բայց ես մեր ժողովրդին առաջարկում եմ, չի ենթարկվեք դրան, դա իրականում Հայաստանի նախկին կյանքը որևէ դերակատարություն չունի, իրենք որևէ շանս չունեն ժողովրդի մոտ, իրենք որևէ շանս չունեն ընտրությունում, ենթադրենք 5%-ից ավել ունենալու, հետևապես ոգիները տեղը պահեք, չի ենթարկվեք այդ ուղեղային գրոհին և չգնաք ձևավորելու միահեծան 80%-անոց խորհրդարան, որտեղ ունենալու եք ավելի վատ խորհրդարան։ Կրկնում եմ, ընտրությունը, պայքարը, ընտրությունների ժամանակ լինելու է գործող իշխանության և հեղափոխության աջակից ուժերի միջև, օրինակ քրիստոնե ժողովրդավարական կուսակցության միջև, նաև այլ ուժերի, որոնք որ հեղափոխության արժեհամակարգի կրողներն են, իրենք այդտեղ դերակատար չեն, բայց ձեր ասածը կրկնում եմ, հնարավոր բան է, եթե տակացնեն այդ դիսկուրսը, բայց էլի մեր ժողովրդի իմաստությանը դիմենք, մեր ժողովրդի իմաստուն է, ես մեր ժողովրդին առաջարկում եմ հանգիստ պահել նյարդերը, որովհետև եթե, եկ ոնց է, այս խորհրդանից շատ բան է կախված, եթե մենք ձևավորելու ենք նույնանման խորհրդարան, դա թե Հայաստանին դա կյանք կտա, թե չէ, խիստ կասկածելի բան է, հետևապես մեր ժողովուրդը պետք է մնա իհարկե հեղափոխության հետ և նաև այն ուժերի հետ, ովքեր որ պաշտպանում են հեղափոխությունը և հեղափոխության արժեքները, իսկ այդպիսի ուժեր կան։ Ես ճիշտ հասկացա, այսինքն այն ինտրիգը, որը կար հանրապետականի ընտրություններին մասնակցել, չմասնակցելու հետ կապված և վերջերս հայտնի դարձավ, որ Վանեցյանի դաշինքով են, կուսակցության հետ դաշին կազմած են մասնակցելու, դա ընտրապայքարի տրամաբանությունը այնուամենայնիվ չի փոխում իրականում։ Չի փոխելու, գիտեք ոնց է, դիսկուրսի մակարդակով իրենք կան, պատկերային իմաստով իրենք գոյություն ունեն, բայց ժողովրդի տրամադրությունը միջ իրենք չկան ընդհանրապես, սա տակասվող բան է, եթերային է, այսինքն ջրի երեսում իբրև բան կա, բայց խորքում իրենք գոյություն չունեն, թող դուրս գան ժողովրդի չփեն, ինչպես շփվում ենք մենք, չկան իրենք ժողովրդի պատկերացումներում։ Եվ ես նաև իշխանությանն եմ առաջարկում, այդ գայթակղությունից հրաժարվեք, անընդհատ նախկինների հետ մտնել դիսկուրսի մեջ, որտեղ դուք այդպես փչացնում եք Հայաստանի քաղաքական կյանքը, մի անգամ էլ եկեք ենթադրենք մեր հետ մտեք բանավեճի մեջ, պարտադիր է անընդհատ նախկին անցյալի լեշով, չէ, նաև դրանց քննադատություններով ստանալ բավականություն և նաև ժողովրդին լցնել ձեր կողմը։ Ես գործող իշխանության առաջարկում, եթե դուք տանելու եք նույնքան քվե, ինչքան որ տալել եք նախկինի ժամանակ, այդ խորհրդանը երկար կյանք չի ունենալու։ Դա ձեր շահերից է բխում նաև, որ խորհրդանում առաջանան բալանսավորված վիճակ և նաև այդ խորհրդանում լինի
նոր ուժեր, նոր ուժեր, որոնք հայտնի չեն քաղաքական քցոցիներով, նոր ուժեր, բայց որոնք նաև հեղափոխության աջակից ուժերն են։ Եվ այդ դեպքում Հայաստանը կունենա կյանք եւ ապագա։ Դուք ասացիք, որ ձեր կուսակցությունը մասնավորապես, եթե մտնում է պայքարի մեջ, նա պայքարելու է, որպեսզի իշխանության գա եւ հեղափոխության արժեքներին տերեկանգնելու։ Հեղափոխության արժեքները դրանք ազգային պետության շահերից բխող արժեքներ են եւ չեն տեղավորվում ոչ ռուսամետ, ոչ արևմտամետ ուղությունների մեջ։ Նայեք։ Դե, գիտեք ոնց է, նախ մի բան եկեք մեզ համար ֆիքսենք։ Ես ասեմ, ինչ ասում քաղաքագիտությունը։ Որում ես ասեմ, ես կրթությամբ քաղաքագետ եմ, ոչ թե նախկինում ես եղել եմ անասնաբուժ, հիմա զբաղվում եմ քաղաքական վերլուծություններով, այլ ես քաղաքագետ եմ կրթությամբ։ Քաղաքագիտությունը, տեսեք, ունի պահանջ, կողնորոշումը արտաքին քաղաքականության մեջ վտանգավոր է։ Մենք ինչ ենք առաջարկում, մենք պետք է ունենանք բացառապես հայաստանակենտրոն մտածողություն, արևմտամետ, ռուսամետ, Զանզիբարի կողմնորոշում ունեցող, սա հոգեկան հիվանդություն է եւ հակապետական մտածողություն է։ Հիմա ես հայտարարում եմ Հայաստանի Հանրապետությունում բոլոր ռուսամետ ուժերը, բոլոր արևմտամետ ուժերը, դրանք բոլորը հակապետական ուժեր են։ Հակապետական են օրորոցից սկսած, որովհետեւ քաղաքագիտությունը արգելում է ունենալ կողմնորոշում։ Դուք լինում եք Հայաստանակենտրոն, հիմքը դնում եք Հայաստանի ազգային պետական շահը, սկսում եք բալանսը հաշվել։ Բալանսը հաշվել։ Եթե ենթադրենք Հայաստանի շահը ձեռնտու է, օրինակ, արևմուտքի հետ հարաբերություններում, ուրեմն դու գնում եք այնտեղ։ Եթե ձեռնտու է, օրինակ, ենթադրենք այս հյուսիսի հետ, գնում եք այնտեղ։ Բայց խնդիրը գիտեք ո՞ն է, եթե մարդը ի սկզբան է տանից պարապած որոշած եկել է, որ ինքը արևմտամետ է, բայց ենթադրենք պարզի, որ Հայաստանի շահը օրինակ Չինաստանի հետ է, ինքը չի գնալու դրան, որովհետև ինքը արևմտամետ է։ Հետևաբար սա մեծ պրոբլեմ ունի իր մեջ։ Եվ ես կրկնում եմ, բոլոր կողմնորոշում ունեցող քաղաքական կամ ոչ քաղաքական կազմակերպություն է, արևմտամետ կլնեք, ռուսամետ կլնեք, թուրքամետ կլնեք, Զանզիբարի կողմնորոշում ունեցող, դուք բոլորը հակապետական ուժեր եք, որովհետև քադա ասում է քաղաքագիտություն, դա ես չեմ ասում, դա առաջարկում, գնացեք գրքեր կարդացեք, խնդիրը գիտեք ո՞ն է։ Եթե դուք կախվում եք մի բևեռից, ենթադրենք արևմուտքից, չէ՞, այն մյուս բևեռները ձեզ թիրախավորելու են։ Եթե դուք կախվում եք այս մի բևեռից, հյուսիսից, արևմուտքն է ձեզ թիրախավորում։ Հետևաբար մեր խնդիրը ո՞ն է։ Լինել Հայաստանակենտրոն, Հայաստանակենտրոն, ոչ թե արևմտակենտրոն, չգիտեմ, եւ այլն, եւ հաշվել բալանսը։ Բալանսը հաշվենք մեր ուժերի։ Օրինակ, մենք կարծում ենք, ես ասեմ կուսակցության դիրքորոշումը, պարզ է, որ հիմա Ռուսաստանի դերակատարությունը մեծացել է։ Իհարկե Ամերիկայի Բայդենի ճանաչումը շատ բան փոխել է, շատ բան չի փոխել, բայց որոշ բաներ փոխել է։ Ես կարծում եմ, մենք պետք է որթեգրենք, որը իհարկե քննելի հարց է դեռևս, ֆինլանդականացման մոդելը։ Ոնց որ Ֆինլանդիան է, ասենք ռազմական առումով ենթադրենք, օրինակ, Ռուսաստանի հետ է, բայց տնտեսություն, մշակույթ, քաղաքական արձան բացվել է դեպի արևմուտք։ Այսինքն, որովհետև ենթադրենք, եթե դուք ամբողջությամբ եք շեղում, այս բևեր այլանդակ բևերը, ենթադրենք, կարող է մի հատ ուրիշ պատերազմ սարքել, ենթադրենք եմ ասում։ Դե համար կրկնում եմ, կողնորոշումը քաղաքականության մեջ վտանգավոր բան է, բոլորին առաջարկում եմ, եղեք Հայաստանակենտրոն։ Մեր հայացքը պետք է Երևանից լինի։ Գիտեք ոնց է, մենք օրինակ Ամերիկան արևմուտքը գնահատում ենք չերես Ռուսաստան, Ռուսաստանը գնահատում ենք չերես Եվրոպա։ Մեր հայացքը Երևանից պետք է լինի։ Հայաստանակենտրոն ուղեղներս թողում ենք ազատ եւ սկսում ենք աշխատել այդ ուղությամբ։ Մանավանդ մի բան էլ կա, ուրիշ վտանգ էլ կա, եթե դուք կախվում եք մի բևեռից, եթե այդ բևեռը պրոբլեմ ունեցավ, առաջին ձեզնից է ազատվելու, հաստատ է։ Դա համար դուք պետք է գտնեք այն բալանսը, որը ձեզ թույլ կտա հանկարծ ոտի տակ չընկնել։ Դար ես առաջարկում եմ հրաժարվել այս տեսակետից։ Մեր քրիստոնյա ժողովրդական կուսակցության տեսակետը հետևյալն է. Հայաստանում պետք է իրականացվի հայաստանակենտրոն քաղաքականություն։ Իսկ այն բոլոր բաժանումները, որոնք որ անում են, սրանց տեղավորենք այստեղ։ Դա այս տեղավորելով չի։ Լսեք կուսակցության դիրքորոշումը, դուք կտեղավորեք։
Քանի որ Բայդենի կողմից ցեղասպանության ճանաչման մասին խոսեցիք, մեր նախորդ հարցազրույցի ժամանակ դուք ասացիք, որ եթե ճանաչի Բայդենը, պետք է տեր կանգնի, որ հակառակ դեպքում Թուրքիայից աղետալի սպառնալի կարող է լինել։ Հիմա միտումները ինչպիսին են, բա Ամերիկան տեր կկանգնի իր այդ որոշմանը, եւ արդյոք սա նոր հնարավորություններ է ստեղծում արտաքին քաղաքական ճկունություն դրսևորելու առումով։ Ես ասեմ, ինչու եմ այդպես ասել, որովհետեւ ես նկատի եմ ունեցել պատմական համատեքստը։ Բարձրաց մարդիկ պիտի գիրք կարդան, էլի, ոչ թե խոսեն հենց այնպես, պիտի գիրք կարդան։ Այսպիսի բան եղել է մեզ հետ 20 թվականին։ Երբ որ հայությունը նույնիսկ աղերսագրով դիմեց ԱՄՆ-ին, որ պետության մանդատը վերցնեն Հայաստանի, ամբողջ պետությամբ էինք նույնիսկ պատրաստ հանձնվել ԱՄՆ-ին, բայց դեռ չեղան։ Դեմքը վարկեց Սենատը։ Եվ այստեղ ռուս-թուրքական մերձեցումը եղավ։ Իհարկե մենք պարզ է, որ Բայդենի հասարակական ճանաչման փաստը շատ ողջունելի է, դա այն է, ինչ որ մեր իղձերի մեջ եղել է եւ կա, բայց մենք մնացածը պետք է ուշադրի լինենք։ Ես ասեմ ձեզ, ինչու է Բայդենը ճանաչել ցեղասպանությունը։ Սա առաջին հերթին Հայաստանում եւ մեր ժողովրդի դեմոկրատական իդեալների ձգտման գնահատումն է։ Վստահ եղեք, որ եթե Հայաստանը շարունակելու էր մնալ ավտորիտար, փտած, գորիլաների պետություն, վստահ եղեք, որ չեն ճանաչել։ Ինչու են ճանաչել առաջին հերթին, ես ձեզ վստահ ասեմ, որ դա լիբերալ թևն է աշխարհի, դեմոկրատական թևն է։ Ընդհանրապես հիմա, եթե մենք տենդենցը նայենք, հավանաբար աշխարհակարգը գնում է ավտորիտար եւ դեմոկրատական բևեռների մեջ։ Ռեժիմը շատ կարեւոր է։ Շատ կարեւոր է, թե դուք ինչ ռեժիմ ունեք։ Եթե դեմոկրատական է, օրինակ ձեր ռեժիմը, դեմոկրատական աշխարհից պաշտպանություն հնարավոր է ակնկալել։ Եվ ես վստահեցնում եմ, որ Ամերիկան, Միացյալ Նահանգները կամ Բայդենը հայոց ցեղասպանությունը, այսպես ասենք, ճանաչել է առաջին հերթին, արժևորելով Հայաստանում հեղափոխությունը դեմոկրատական եւ նաեւ հայ ժողովրդի ձգտումը դառնալու դեմոկրատական պետություն։ Եվ հիմա ես մեր ժողովրդին ուզում եմ տեղեկացնել հետեւյալը եւ նաեւ իշխանությանը։ Եթե այս արժեքներից նահանջ եղավ, եթե հանկարծ դեմոկրատական գոնե եղած ձեռբերումներից նահանջ եղավ, իմացեք, մենք չքվենք այս տարածաշրջանից հավերժ, որովհետև եթե Հայաստանում այլանդակ ավտորիտարիզմը վերականգնվեց, Հայաստանը շպրտվում է նորից ավտորիտար գորիլաների շարքը, պարզ է, որ դեմոկրատական աշխարհը միանգամից հրաժարվում է մեզնից, չէ՞, եւ այդ դեպքում, քանի որ միջև այդ ճանաչել են, չէ՞, միջև այն գորիլային պարզ է, որ գրգռել են դեպի Հայաստան, իրենք մեզ թողնելու են, մեզ թողնելու են։ Եվ ես վստահ եմ, որ այստեղ կգրանցվի աղետալի մի բան մեր համար եւ մեր պետության համար։ Ես մեր ժողովրդին ուզում եմ տեղեկացնել, հանկարծ չհրաժարվեք ձեր հեղափոխությունից որևէ պարագայում։ Հանկարծ չհրաժարվեք դեմոկրատական պետություն կառուցելու շարունակական մեր ձգտումից, ձեր ձգտումից եւ մեր ընթացքից, որովհետեւ կրկնում եմ, այսօր աշխարհում աշխարհակահական իրադարձությունների մեջ ռեժիմը կարևոր է, թե դուք ինչ քաղաքական վարչակարգ ունեք։ Եթե Հայաստանում ռևերսալիկ գրանցվեց, հետընթացալիկ, Հայաստանում հաստատվեց ավտորիտար, նույն փտած ռեժիմը, վստահ եղեք, որ Ամերիկան մի վարկյանում հայացքը թեքելու է մեզնից։ Եվ այդտեղ կառաջանա այն վտանգը, որի մասին ես ասում եմ, Թուրքիան լեշով ընկնելու է մեր վրա։ Բայց մնացածը տեսնենք, եթե Հայաստանը շարունակում է ժողովրդավարական իր ընթացքը, պարզ է, որ համակրանքը մեծանալու է Հայաստանի աշխարհում, նաև դեմոկրատական աշխարհում, մնացածը պետք է, գիտեք ոնց, տենդենսը պետք է հետևենք, ինչքան կմերձենա ռուս-թուրքական 21 թվականից կնքված եղբայրություն, ինչքան իրենք կմերձենան։ Պարզ է, որ սա Ամերիկան օգտագործելու է ճնշման համար։ Եթե ռուս-թուրքական մերձեցում ավելի սերտացավ, ես ենթադրում եմ, Ամերիկան կարող է, Բայդենը կարող է գզրոցից նույնիսկ անել Վիլսոնի իրավարար վճիռը։ Մենք պետք է ուշադիր լինենք, այսինքն շատ հնարավոր է, եթե Հայաստանը տեր է
ինքեր ինքն իշխանությանը։ Եթե աշխարհում տեսնեն, որ հայ ժողովուրդը կարճած է անկախությունից, եւ այստեղ նաեւ գործող իշխանություն կլինի, ով կլինի, դադարեք անընդհատ երդումներ տալու հյուսիսին, դադարեք, կամ գոնե բալանս պահեք մի քիչ, որտեւ եթե նրանք տեսան, որ ժողովուրդը կարճած է անկախությունից, եթե Հայաստանը, ես ենթադրում, շահեկան դրության մեջ է, այսինքն սա բարդ իրադրություն է, որը մեզնից պահանջում է շատ լուրջ ինտելեկտ։ Մեր քաղաքականությունը պետք է գիտական դառնա։ Մենք պետք է գավառամտությունից դուրս գանք։ Ուրեմն, գործող իշխանություն ինքը պետք է հասկանա մի բան, որ իր արտաքին քաղաքականությամբ զբաղվողները պետք է լինեն բարձր ինտելեկտուալներ, ոչ թե հորողպորտաղային խորհրդականը, այն մեկը, բարձր ինտելեկտուալներ։ Մեզ այստեղ պահանջում է բարձր գիտելիք, գիշերցրեք վերլուծել, տենդեսներ ուրեն գնալու։ Որտեվ այս սովորական մեր կանտիլ գավառամիտ մտածողությամբ եթե շարունակվեն, կարող չքվեն գնանք։ Ձեր ասացի համատեքստում ընտրությունները վճռորոշ են լինելու, ընտրությունների արդյունքները։ Այո, ընտրությունները վճռորոշ են, բայց ել եմ ասում, ես կարծում եմ եւ կարող եմ էլի պնդել, նաեւ քանի որ մենք ժողովրդի հետ գիշերցրեք հանդիպում ենք, գրկնում եմ, Հայաստանի նախկին կյանքը որևէ հուշ չունի մեր ժողովրդի մոտ, բացի վատից, իրենք ոչ մի հեղինակություն չունեն, իրենք ժողովրդի պատկերում, հուշերում, հիշողության մեջ, նաև ժողովրդի առօրյայում, առկա են որպես բացական կերպարներ, առկա են որպես Հայաստանի կյանքը կողոպտողներ, առկա են որպես հայ ժողովրդին անիրավության մատնացներ, բայց ոչ երբևէ մարդիկ, որոնք կարող են պայքարել ընտրություններում բարձր տեղեր զբաղեցնելու համար։ Հետևապես կրկնում եմ, պայքարը լինելու է բացառապես գործող իշխանության և հեղափոխությանը աջակցող ուժերի միջև։ Պարոն Սուքյասյան, Ռուսաստանի արտգործնախարարն է Հայաստանում, այս այցի հետ կապված դժգոհություն եղավ, մենք ԱԳՆ-ի մոտ տեսանք բողոքի ակցիաներ, բայց այս այցին նախորդեց 3 ռազմագերիների վերադարձը։ Ձեր կարծիքով ինչ է նշանակում 3 գերիների վերադարձը, արդյոք դա Ադրբեջանի վրա ճնշման արդյունք էր, թե Ադրբեջանը հակառակը ինչ-որ ակնկալիքներ ունի Լավրովի այցից դեպի Հայաստան և սա օգտագործեց որպես վճար։ Նախ, այն որ բողոքներ եղել է, ես կարծում եմ դա մարդկանց իրավունքն է բողոքելու։ Իհարկե, սա այն հարցն է, որ էլի պետք է քննենք։ Եթե մարդը ուղեղը կողմնորոշված է, անպայման եթե ինքը արևմտամետը ռուսի դեմ պետք է խոսի, դա վատ է։ Բայց այն որ կան կլինեն մարդիկ, որոնք դժգոհ կլինեն Ռուսաստանի քաղաքականությունից, ես էլ եմ շատ բաներից դժգոհ, կարող եմ բողոքել եւ իրենք կլինեն ճիշտ։ Սա ասում եմ ընդհանրապես, որտեղ ինչ-որ բաներ է լսվում, էլի։ Ինչու են գերիներին վերադարձել։ Ընդհանրապես 3 հոգու, դա պարզ է, որ մեզ համար 3-ն էլ մեծ ձեռբերում է, որտեղ դրանք բոլորը կյանքեր են, ընտանիքների անդամներ են։ Բայց պարզ է, որ սա մի բան փաստում է, որ ակնհայտ է, որ մեր գերիների կյանքի և հետ վերադարձի հարցը Ռուսաստանի ձեռքում է։ Եվ այստեղ Ռուսաստանը հանկարծ թող սոփեստություններ չանի, դե մենք չենք կարող Ադրբեջանի ինչ-որ հարցեր կան։ Մեր գերիների վերադարձը կախված է ուղիղ Ռուսաստանից, Կրեմլից ուղիղ։ Սա հերթական անգամ ապացույցն այն բանի, որ մենք մեր եզրակացություններում կամ դատողություններում ճիշտ ենք եղել։ Իսկ ինչ կտա Լավրովի այցը, թող խոսեն, տեսնենք, էլի, որտեղ ընդհանրապես մեր իշխանությունները, եւ դա հայկական ավանդույթ է, փակ են, էլի, հանդիպում պրստում են, 5 օր հետո սկսում են ինչ-որ մանր բաներ խոսել, էլի, ես մեր իշխանությանը առաջարկում եմ, ընդհանրապես մի քիչ բաց աշխատեք, էլի, որսի մենք ինչ-որ տեղերից ինֆորմացիաներ չվերցնենք ու սկսենք վերլուծել։ Թող մեր արտգործնախարարությունը ինքը մինչև այդ ենթադրենք, թող մեսիջներ ուղարկի, որ Հայաստանի վերլուծական դաշտն իմանա ինչ է տեղում, կարողանա վերլուծել։ Հիմա թող գնա մի հատ էլ հավանաբար Ադրբեջան երևի պետք գնա, դե թող գնա մի հատ դատող, մի հատ այցը կավարտվի, հետո դատողություն էլ կանենք, էլի։ Դե հիմա իրենց օրակարգով ինչպես իրենք են հայտնել, հապաշրջակ փակման հարցն է, գերիների վերադարձի հարցն է,
թող քննարկեն կտեսնենք, բայց ես մեր կառավարությանը իշխանության առաջարկում եմ առաջնային հարց դիտել գերիների վերադարձի հարցը, մնացալը մեզ համար ածանցյալը։ Յակոմսկի խմբի համանախագահներն են դարձյալ կոչ արել անապաղ վերադարձնել գերիներին, ընդ որում այս հարցը լուծել ամբողջությամբ, նաև կողմերին կոչ են անում փոխանակել բոլոր տվյալները, որոնք անհրաժեշտ են հակամարտության շրջաների արդյունավետ ականաձերծման համար և Լեռնային Ղարաբաղ մուտքի սահմանափակումները վերացնելու համար հումանիտար կազմակերպությունների համար։ Սա հերթական հայտարարություն է։ Եթե նույնիսկ հերթական է, մենք պետք է կարճենք այդ հայտարարությունից։ Մեզ համար շատ կարևոր է աշխատացնել Միսկի խմբի ֆորմատը, որտեվ հակառակը, եթե Միսկի խումբը չի աշխատում, բայց մենք տեսնում ենք, որ Միսկի խումբը կենթանության նշաններ է ցույց տալիս, հավանաբար հասկացել են, ինչ աղետ են թույլ տվել այստեղ մեր գլխին, նաև իրենց համար վատթարագույն աղետ։ Ենթադրում եմ, որ հավանաբար նաև Բայդենի ներկայությունից է, էլի Ֆրանսիան էլ, ինչպես տեսնում ենք, կազդուրված մեջքով ներկայացել է բան, երևի ոգևորվել է Բայդենի վարած քաղաքականությունից։ Մենք ամենից պետք է անենք, որսի Մինսկի խումբը աշխատի, որտեվ եթե Մինսկի խումբը չաշխատեց, այս եղբայրությունը մեզ այսպես գրկած սեղմելու են և ճնզմեն։ Իհարկե դա չի նշանակում, որ անպայման այդպես է լինելու, բայց իրենց նպատակը դա է լինելու։ Նայեք, մենք հիմա քարտեզը վերցրենք, նայենք էլի, ոնց որ Թումանյանն էր, չի ասում, ասում է վերցրեք Հայաստանի քարտեզը և մտիկ արեք էլի, այս կողմից Ադրբեջանն է, Թուրքիան է անցել Արաքսը, մեր ռուս բարեկամ էս երկուսին գրկած սեղմում են մեզ էլի։ Հիմա այստեղից միակ տարբերակը դուրս գալը ո՞րն է, առաջին հերթին կարչելն է, կրտնելն է սեփական անկախությանը, լավ գրկելն է մեր ժողովրդի համար սեփական դեմոկրատիան, ժողովրդավարությունը, որը լույս է այստեղ դեպի արևմտյան աշխարհ, դեպի արևմուտք, որսի նաև ընտեղի համակրանքը չկորչի, բայց նաև լավ աշխատելն է Միսկի խմբի շրջանակների հետ։ Մենք մեր վիճակը բարդ է, բայց անելանելի չի, և ես մեր ժողովրդին ուզում եմ նաև հիշեցնել հետևյալը. չկան աշխարում սահմաններ, որոնք անփոփոխեն, բոլոր սահմանները միշտ փոփոխելի են, բոլոր սահմանները։ Մենք մեր մտքից երբևէ չենք անելու հայրենիքի մեր կորսված հատվածները, երբևէ, որը մեկը չգիտի 5 տարի հետո ինչ է լինելու, որտեվ պայմանագրի ժամկետ ավարտվելու է հայտարարության տեքստի, ով գիտի, կարող է Ռուսաստանը ինքն է որոշում չքվել այստեղից կամ մնալ, կարող Ադրբեջանը չի համաձայնվում։ Մենք պետք է պատրաստ լինենք ամեն բանին, բայց միշտ ամենակարևոր բանն է կարճած մեր անկախությանը, և մեր մայրերին ես խորհուրդ եմ տալիս, ինչպես օրինակ հրեաներն էին, իրենց երեխաներին քնեցնելուց ինչ էին ասում, հաջորդ տարի Երուսաղեմում, չէ՞։ Հիմա մենք այդ սիստեմով պետք է աշխատենք, օրորոցից երեխայի ուղղում դա պետք է դրվի հաջորդ տարի Կարինում, Էրզրումն է, չէ՞։ Այս իդեալով պետք է լինի, կարչենք մեր անկախությանը, պետությանը։ Ես մեր ժողովրդին վստահեցնում եմ, որ Հայաստանի նախկին կյանքը ոչ մի շանս չունի վերարտադրվելու, ինչքան ուզում են գերեզմանից ձայներ հանել, և ինչքան ուզում են նաև շատ հարմար ձևով խոսեն իշխանության հետ, որը նաև հարմար է իշխանությանը, իրենց հետ բանավեճ մտնելու, իրենք շանս չունեն, չընկճվեք հանկարծ, ամեն բան պրոպագանդայի վրա է։ Պարոն Սուքյասյան, ԵԱԿ-ի Միսկի խմբի հետ կապված ոչ մի խոսք չկա Արցախի կարգավիճակի հարցի քննարկման մասին, սա ինչ է նշանակում, դեռ վաղ է այդ հարցին անդրադառնալը։ Ենթադրում եմ, չեն ուզում հատուկ գրքերը թեժացնել, որտև մեր վերքերները դեռ լավացած չեն, հավանաբար նաև Միսկի խումբը երևի Հայաստանի դիրքորոշումը լավ չի հասկանում, որտև չգիտեմ, Հայաստանը պետք է դիրքորոշում հայտնի վերջի վերջո Արցախի հարցում, ինքը ինչ տեսակետ ունի, ես գիտեմ ոնց է, ես 30 տարվա մեջ էլ այդպես Հայաստանի դիրքորոշումը հայտնի չեղավ, ընդհանրապես հայտնի չեղավ, ամեն մեկը եկել մի բան խոսել է, և ամենացավալին գիտեք ո՞րն է, նայեք հետ խորհրդային տարածքը, չէ, ԽՍՀՄ լուծարման արդյունքում կամ հետևանքով
Միակ ժողովուրդը, որը անկախություն էր նվաճել, դա հայությունն էր Արցախում։ Այսինքն Արցախի անկախություն, հետխորթային տարածքի բոլոր պետությունների անկախությունից բարձր է, որտեվ նրանք հանկարծ անկախացել են։ Այնտեղ անկախության պայքար չի եղել։ Միակ ժողովուրդը, որ անկախություն նվաճել էր, դա հայությունն էր Արցախում։ Արցախի անկախությունը, նույնիսկ Ռուսաստանի անկախությունից 40 գլուխ բարձր էր, որովհետև դա նվաճված անկախություն էր, բայց հայությունը մենք, մեր, չգիտեմ, մեր միջից արտադրված իշխանավորը, չինովնիկը 30 տարի չկարողացավ ձևակերպել Հայաստանի տեսակետը։ 30 տարի պահես այդ տարածքը մի ամսվա մեջ ամեն ինչ տանեն քեզնից։ Սա նաև նրանից է, որ մենք տեսակետ չենք ունեցել, ընդհանրապես տեսակետ չունենք։ Մեր դիրքորոշումը ո՞րն է Արցախի հարցում։ Հիմա ես ենթադրում, հիմա էլ դա հատուկ չկա, հիմա հավանաբար մի քիչ հասկանալի է, որտեղ պարտվել ենք մենք ամեն դեպքում, և բանակի վիճակն էլ ես հատուկ չգիտեմ, պարզ է, որ նաև կրկնում եմ, այստեղ գործարք է եղել, պարզ է, որ դա դեռևս շարունակվում է, հավանաբար շատ չեն ուզում, երևի միսկի խումն էլ արևմուտքն է շատ չի ուզում սեղմի, կարող է շատ սեղմի ընդհանրապես մերձենան, և նաև հավանաբար իրադրություն են դեռևս ուզում հասկանալ։ Միգուցե երևի առաջնային հարցը միած սա է, գերիների հարցով նստենք խոսենք, հետո մնացած հարցերը կպարզենք, էլի, բայց ես կրկնում եմ, մեզ համար կենսական անհրաժեշտություն է Միսկի խմբի ձևաչափը պահելը։ Եվ իմ վերջին հարցը վերաբերում է Արցախի Մարտունի քաղաքում Նժդեհի արձանը հանելու, չանելու վերաբերյալ տարածվող լուրերին։ Հայտնի է, որ Վիտալի Բալասանյանն է Մարտունի գնացել նաև արձանը հանելու կոչով, բայց այնտեղ բնակիչները դեմ են այդ որոշմանը, պահանջել են կոնկրետ հիմնավորում։ Հիմա ձեր կարծիքով ո՞ւմ է ավելի շատ խանգարում Նժդեհի արձանը Մարտունիում։ Այն, որ Վիտալի Բալասանյանին խանգարում է, դա պարզվում է այդպես է, այդ մեկ, որտեղ ինքն է գնացել, չէ՞, որ հանի։ Դե մամուլում այդպես է տարածվում։ Դե եթե ըստ մամուլի տեղեկությունների, դե նախ Վիտալի Բալասանյանը թող ինքը բացատրի, ինչու է գնացել, ինչու է հորդորել, որ հանեն, ով է իրեն հորդորել, որ հանեն։ Նժդեհը հիմա պարզ է, որ մեր ժողովրդի պատմության մեջ ազատագրական պայքարի, նաև անկախության սիմվոլներից մեկն է, չէ՞, ինչը քանում է տեղից։ Թող բացատրի, և թող բացատրի այն մարդը, ով պատերազմի օրերին, չէ՞, դրանից առաջ նաև խոսում էր, որ Հայաստանում կան իշխանություններ, որոնք կործանման են տանում, որոնք պետության դեմ են, բայց պարզվում է այդ ազատագրական պայքարի սիմվոլներից մեկին ինքն է այնտեղից հանել տալիս, հետևապես թող ինքը բացատրի, ինչու։ Եվ հավանաբար ես կարծում եմ, նաև արցախայությունը, ընդհանրապես հայությունը իրեն հարց ունի, կարող է պարտության մեջ դերակատարություն ունեք դուք։ Եթե անձերից վերանանք, Նժդեհի արձանը ադրբեջանցիներին է ավելի շատ խանգարում, թե ոչ միայն ադրբեջանցիներին։ Ես կարծում եմ, խանգարում է առաջին հերթին Ադրբեջանին, ես կարծում եմ, մեր ռազմավարական դաշնակիցը շատ ուրախ է, որ Ադրբեջանին խանգարում է, շատ ուրախ է, որ Ադրբեջանը անհանգստացած է, և ինքն էլ հավանաբար շատ սիրով կհամաձայնի Ադրբեջանի հետ հանելու այդ արձանը։ Սա ձեռնտու է բացառապես երկուսին, ոչ երբևէ հայությանը, ոչ երբևէ մեզ, և ձեռնտու է նաև հավանաբար իրենց չասեմ, բայց հավանաբար մեր ռազմավարական դաշնակցի շատ սիրելի գեներալին, թող ինքը ասի, որ դա այդպես չի։ Եվ զորահանդեսի մասով ինչ կարող եք ասել, Ստեփանակերտում մայիսի 9-ին զորահանդես են պատրաստում։ Ովքեր? Ռուս խաղապահները ես առաջարկում եմ, իհարկե միգուցե չգիտեմ իմ ասածը հրահարում չդիտվի, բայց ես առաջարկում եմ, մենք էլ զորահանդես անենք հիմա, որովհետև մենք միշտ արել ենք, չէ՞, իհարկե չգիտեմ Արցախում արել են թե չէ ժամանակին, մենք էլ պետք է անենք, դա մեր ժողովրդին կտա ոգեղենություն, դա մեր ժողովրդին կտա հույս նաև ապագայի նկատմամբ, իսկ Ռուսաստանը զորահանդես է անում, դե կանի էլի, որովհետև
այդ մեր հայրենիքի կորստի մեջ ոնց որ թե շատ շահագրգռված եւ ուրախ են եղել իրենք։ Երևի նշում են իրենց 100-ամյա ողերին բարեկամի հետ հայության նկատմամբ Արցախում իրենց հաղթանակը։ Իրենք դա են նշելու։ Իրենք այնտեղ մայիսի 9-ը չեն նշելու։ Իրենք այնտեղ երկրորդ համաշխարհային կամ իրենց շատ սիրած հայրենական պատերազմը չեն նշելու։ Իրենք նշելու են իրենց հաղթանակը Արցախ հայության եւ Հայաստանի դեմ հավանաբար։ Դե եթե ես լինեի Արցախի նախագահ, ես էլ զորա հանդես կանսկացնեի Շուշի ազատագրման օրը նշելու, որովհետեւ դա մեզ համար պատմական օր է։ Կապ չունի այսօր Շուշին մեզ հետ է թե չէ, բայց ես մեր ժողովրդին վստահեցնում եմ. Ոգիները տեղը պահեք, մեր զոհվածների ընտանիքները թող գոտե պնդվեն, եւ ես վստահ եմ, որ մենք մեր հայրենիքին ինչ որ մի պահի, ինչ որ մի օր դեր ենք կանգնելու։